կգսեա քիվա ենիս արդեն ուստր գրատարձել է, դա ոս ես, ոս ինչ կեն է, ոս ինչ կա ոչ, երդ ոս։ Շկայարություն մխո, լավ են, այո թերոս են, այդ շուտո բիդիներնին թուն ինչպես ես։ Շիտագսի նի Չաղա չոջու խոստողիմ, գլող սարնեմ ուստր էրտան, էրտանը զարգներուս ով պիտնայիմ, չէ, չին գրնարեշտար, շնդին ձենիրին շնդին դիսարգիմ. Աստված բաբան գողորմած է մխո պարայգան։ Այդպես են է որի գտողու օրան Սինչկի ատե, որ մեղթեսը։ Չայ, տապճայ, ով գզե, տապճայ, չայ, չէ գզե։ Գզե։